Հնդկաստանի մասին կամ Հնդկաստանի քաղաքական համակարգի մասին առաջարկը երբ եղավ եւ հետաքրքիր էր եւ միևնույն ժամանակ բարդ ինչի, որովհետեւ ես Հնդկաստանով հետաքրքրված եմ եղել ավելի շատ որպես ազգագրագետ եւ կարծես թե այդտեղ մասնագիտության բերումով Հնդկաստանի մասին էկզոտիկ պատկերացումների ազդեցության դաշտում ես ոգեղենության, աստվածների, համեմունքների եւ բույրերի, այսինքն այն ամեն յուրահատուկի, ինչով Հնդկաստանը դարեր շարունակ ընկալվում էր Եվրոպայում եւ ըստ էության ընկալվում է նաեւ այսօր, որովհետեւ երբ նայում էի նաեւ ազգագրական գրականությունը, որ կկարողանար օգնել, միշտ եվրոպական ընկալումների եւ հնդկական ընկալումների, ինքնութենական ընկալումների ըստ էության նույն ցանկն էր, բայց հակառակ հաջորդականությամբ աստվածներ, համեմունքներ, տոներ եւ ասենք եվրոպացիների համար հոտերը եւ բույրերը դառնում էին առաջնային, աստվածները մղվում էին վերջին պլան եւ ըստ էության երևի թե այդ Հնդկաստանի ավելի շատ հեքիաթային լինելու ընկալումը պահպանվեց նաեւ բրիտանական տիրապետության շրջանում, բրիտանական գաղութային տիրապետության շրջանում, երբ փաստացի ճիշտ է տևական պայքարի, անընդհատ ընդվզումների, անընդհատ հակասությունների եւ հակադրությունների արդյունքում, բայց այնուամենայնիվ Մեծ Բրիտանիան կարողացավ դառնալ դոմինանտ եւ կարողացավ այսպես դասական արտահայտությամբ դարձնել կայսրության թագի ամենաթանկարժեք մարգարիտը, իհարկե դրանից բխող բոլոր հետևանքներով անխնաշահագործում, ուրեմն թալան, ռեսուրսների շահագործում, մետրոպոլիայի քաղաքականության պարտադրանք եւ այլն, եւ այս վիճակը շարունակվեց ըստ էության մինչև 19-րդ դարի երկրորդ կեսը 20-րդ դարասկիզբը, երբ կարելի ասել սկսվեց Հնդկաստանի անկախության ազգային ազատագրական շարժումը, որի դետալների մեջ երևի թե չարժի այդքան մանրանալ, որտեղ դրանք բավարար չափով քննարկված են, այստեղ եւ գանդիզմն է, որը հետո դարձավ ըստ էության էտալոնային, քաղաքացիական, խաղաղ, ոչ ուժային, ոչ բռնի անհնազանդության մոդել, որպես հայաստանյան իրականության տարբեր դրսևորումներով եւ տարբեր զուգահեռներով հայ ազգային կոնգրես անվանումը արդեն ինքնին որոշակի ժառանգորդություն է ցույցում, չգիտեմ 2018 թվականի իրադարձությունները էլի ոչ բռնի հեղափոխության, քաղաքացիական ոչ բռնի ընդվզման եւ այլն, այսինքն ի սկզբանե անհնազանդությունը, դիմադրությունը դրվում էր բոլորովին նոր մակարդակի եւ նոր որակի վրա, ու երբ փորձում էին նաեւ հասկանալ թե ինչու քաղաքական համակարգը ներկայացնելու եւ նաեւ մշակութային նկարագիրը ներկայացնելու համար կարծես այսպես երկուսը համադրելով գոնե իմ համար պարզ դարձավ, որ ըստ էության այդ մոդելը պիտի որ կամ կարող էր միայն Հնդկաստանում ծնվել, հաշվի առնելով այն քաղաքակրթական իրավիճակը, քաղաքակրթական մթնոլորտը եւ լայն առումով մարդաբանական մշակութային մթնոլորտը, որ կար Հինդուստան թերակղզում, որովհետև եթե բացենք մասնագիտական գրականությունը նայենք փորձելու համար պատասխանել այն հարցին, թե իրականում քանի աստվածություն գոյություն ունի այսօր Հնդկաստանում, այդ թվից կսարսափենք։ Եթե որպես ազգագրագետ բացենք եւ փորձենք հասկանալ Հնդկաստանի էթնիկ բազմազանությունը, չենք սարսափի, բայց համենայն դեպս այդ էթնիկ բազմազանությունը առաջին հայացքից տարօրինակ, զարմանալի կթվա, որտեղ դա ոչ թե սոսկ էթնիկ բազմազանություն է, այլ Հնդկաստանի տարածքում բնակվում են էթնոսներ, որոնց թվաքանակը մի քանի տասնյակ միլիոնից մինչև մի քանի 100 միլիոն է առնվազն։ Եթե փորձենք այդ ամենը դիտարկել կրոնական բազմազանության համատեքստում, ապա էլի այստեղ կտեսնենք
էլի ֆենոմենալ երևույթներ կրոնագիտական համատեքստում, որտեղ մի դեպքում դու ունես բուդդիզմ, որը սկիզբ առնելով որպես համաշխարհային կրոններից մեկը այս տարածքում, կարծես թե չկարողացավ արմատավորվել, կարծես թե չկարողացավ տարածվել եւ հաջողության հասավ Հնդկաստանի տարածքից դուրս։ Մյուս կողմից դու ունես հինդուիզմ, հինդուայականություն, որը ըստ էության միջին վիճակագրական հինդուսի համար կամ հուջարացու համար կամ մարաթայի բնակչի համար եղել եւ շարունակում է մնալ ոչ միայն որպես կրոն, ոչ միայն որպես կրոնական պատկերացումների մի համակարգ, այլ մի յուրօրինակ բանաձև ապրելու։ Եվ այդ առումով ես հիշում եմ ռուս ազգագրագետների որոշ նկարագրությունները իրենց զարմանքի, մշակութային շոկի եւ այլնի մասին, երբ իրենք խորհրդահնդկական բարեկամության պայմանագրերի շրջանակներում ստանում էին Հնդկաստանում աշխատելու հնարավորություն։ Երկու օրինակ պիտի բերեմ, առաջիններից մեկը այն էր, որ բոլոր խորհրդային ազգագրագետները զարմանքով էին վերադառնում, որովհետև այնտեղ նույնիսկ մանկահասակ երեխաները իրենց հիշելով, իրենց պատմելով կարողանում էին շատ երկար հատվածներ արտասանել վեդաներից, հնդկական սրբազան տեքստերից եւ կարողանում էին շատ երկար խոսել աստվածների կյանքի, աստվածների վարքի, աստվածների սխրանքների եւ հերոսությունների մասին։ Եվ երկրորդը, որ մեր խորհրդային ազգագրագետներից մեկի զարմանքն էր հարուցել, ասում է, երբ առաջին անգամ հերվից այսպես մասնակիցը եղա հինդուսներից մեկի հուղարկավորության իրականում վառելու արարողությանը եւ զարմանքով նայում էին նրանց տղաների դեմքին, ովքեր շատ ուրախ, ասես ոչինչ չի եղել, վերադառնում էին իրենց հոր հուղարկավորությունից, ասում են նրանք իմ զարմանքի վրա զարմանալով ասեցին, որ մենք տխրելու առիթ չունենք, որտեղ մեր հայրը այս կյանքում իր հասանելիք բոլոր գործառույթները կատարել է, ամուսնացել է, երեխաներ է ունեցել եւ այլն եւ այլն։ Եվ 47 թվականին Հնդկաստան պետության ստեղծումը, երբ փորձում ես հասկանալ, տեսնում ես, որ ըստ էության այս մոդելը, որ որպես փիլիսոփայություն, որպես աշխարհայացք, որպես աշխարհընկալում դրված էր հասարակական հարաբերությունների, հասարակական շերտավորումների, հասարակական շերտավորման պայմանավորված փոխհարաբերությունների, թեկուզ այդ կաստայականության, վառնայականության համատեքստում պիտի պետության հենց այս մոդելին ծնունդ տար եւ պիտի դրան գումարվեր ավելի շուտ եւ պիտի դրան հավելվեր այն մոդելը քաղաքական համակարգի, որ այսօր էլ Հնդկաստանում կա եւ որը ընդունված է անվանել քաղաքական համակարգի Վեստմինստերյան մոդել, ընդ որում մոդել, որը լայն տարածում ունի նախկին բրիտանական գաղութներում եւ իր դասական դրսևորումներով որպես մաժորիտար ժողովրդավարության մոդել, որպես մասնակցային ժողովրդավարության մոդել, որպես ընտրովի մասնակցային ժողովրդավարության մոդել եւ Կանադայում եւ հատկապես Նոր Զելանդիայում երկար ժամանակ համարվում էր էտալոնային։ Եթե փորձենք հասկանալ, թե ինչու Հնդկաստանում մենք ունենք Ամերիկայի նախագահները սիրում են, չէ՞, կրկնել աշխարհի ամենամեծ ժողովրդավարությունը, ինչու մենք Հնդկաստանում ունենք աշխարհի ամենամեծ ժողովրդավարությունը, հա, եւ այս համառոտ էքսկուրսից հետո երևի թե պիտի ասենք, որ Հնդկաստանը միասնական պետություն լինելու համար ժողովրդավարությանը պարզապես այլընտրանք չուներ, որովհետև 47 թվականին, երբ ըստ էության լուծվեց Հնդկաստանի եւ Պակիստանի, ավելի շուտ Միացյալ Պակիստանի եւ Բանգլադեշի անկախության հարցը, միայն 600-ից ավել մեծ ու փոքր իշխանություն կար հնդկական տարածքներում, Հինդուստան թերակղզու տարածքում, որոնք ի տարբերություն նահանգների, Հնդկաստանի մաս կազմող նահանգների, կարող էին որոշել, որ չեն մտնում նորաստեղծ պետության մեջ, կարող էին որոշել, որ միանում են կամ Հնդկաստանին կամ Պակիստանին, եւ այսպես շարունակ, ընդ որում բավականին լուրջ դիմադրություն, բավականին լուրջ ընդվզում, բավականին լուրջ բանակցություններ եւ առևտուր, հատկապես 40-ական թվականներին այնուամենայնիվ կար,
եւ ամենահայտնի բանակցություններից եւ առևտուրներից մեկը այդ շրջանում արձանագրված վերաբերում է հետագայում Հնդկաստանի եւ Պակիստանի հարաբերություններում այսպես լուրջ կռվախնձոր դարձած եւ լուրջ կոնֆլիկտների ծնունդ տված Ջամուի եւ Քաշմիրի հիմնախնդրին, երբ ի սկզբանե կարծեք թե բոլորը հակված էին, որ կառավարիչը կրոնականությամբ պայմանավորված պիտի նախընտրի մտնել Պակիստանի կազմի մեջ, սակայն արդյունքում մտավ Հնդկաստանի կազմի մեջ ուղղակի բավականին լավ խուսանավելով եւ օգտվելով այն ավելի հարմար առաջարկից, որը այս դեպքում եկավ հնդկական կողմից։ Այսինքն այդ հնդկական ժողովրդավարությունը, որի մասին մենք խոսում ենք, ինքը ըստ էության անայլընտրանք ժողովրդավարություն է, բայց դասական, քաղաքագիտական, մարդաբանական տեսանկյունից եթե խնդրին մենք մոտենում ենք, պիտի հասկանանք, որ ի վերջո ասել անայլընտրանք ժողովրդավարություն դեռ չի նշանակում ընդունել, որ այդ ժողովրդավարությունը հաջողում է, որտեղ 40-50-ական թվականներին մենք բրիտանական ազդեցությունը կլինի, ֆրանսիական ազդեցությունը կլինի, եվրոպական որևէ այլ երկրի ազդեցությունը կլինի, դրանով պայմանավորված ժողովրդավարության ներդրման փորձեր տեսանք այլ երկրներում եւս։ Շատ հայտնի մի մարդաբան կա, Քլիֆորդ Գիրցը, ով բավականին լավ ուսումնասիրել է նացիոնալիզմի ազգայնականության ճակատագիրը նորանկախ պետություններում եւ ֆենոմենալ կերպով մարդաբանորեն ցույց է տվել, թե ինչպես էին բավականին կարճ ժամանակահատվածում նացիոնալիստ լիդերներ դառնում ժողովրդավարական շարժումների այն ղեկավարները, ովքեր ըստ էության եւ ըստ տրամաբանության պիտի դառնային արևմտյան ժողովրդավարության գործակալները այդ տարածքներում։ Ասենք Բանդանարայիկեն Շրի Լանկայում դրա ամենակլասիկ օրինակն է, այսինքն էլիտար մի խումբ, ով ուներ կլասիկ եվրոպական կրթություն, Սորբոններում, Օքսֆորդներում, Քեմբրիջներում, ով այստեղ պիտի դառնար ազդեցության գործակալ, բայց շատ կարճ ժամանակահատվածում դառնում էր իր իսկ հակապատկերը եւ դառնում էր ամենանացիոնալիստից ավելի նացիոնալիստ։ Եվ դրա հետ կապված շատ հետաքրքիր հիշողություններ իր մանկական տարիների ունի Ինդիրա Գանդին, Հնդկաստանի եւ դեմոկրատական Հնդկաստանի լայն առումով չնայած ժողովրդավարությունից որոշակի շեղումներից սիմվոլներից մեկը, որտեվ իր մանկության հուշերում ասում է իմ մանկության ամենադաժան հուշերը կապվում են այն տեսարանի հետ, թե ինչպես էին այրում իմ տիկնիկները, որ բրիտանական էին։ Այդ վերջը էլիտար միջավայր, բրիտանական միջավայր, ազնվականական միջավայր եւ հանկարծ անկախ պետություն, որտեղ դու պիտի կարողանաս հրաժարվել քո այդ ազնվազար մանկությունից։ Բայց ինչի հաջողեց։ Հաջողեց, որովհետև ի տարբերություն բազմաթիվ այլ երկրների, Հնդկաստանը իհարկե մեծ խնդիրների արդյունքում եւ Հնդկաստանի կառավարիչները, այստեղ խոսքը վերաբերում է եւ Մահատմա Գանդիին եւ հետո արդեն բավականին երկար երկիրը կառավարած այդ Գանդիների եւ Նեհրուների ընտանիքին Ջավահարլալ Նեհրու, Ինդիրա Գանդի եւ ուրիշներ, իրանք շատ արագ հասկացան, որ հրաժարման դեպքում այս մոդելից ուղղակի Հնդկաստան որպես այդպիսին չի կարող գոյություն ունենալ։ Պետությունը որպես այդպիսին չի կարող գոյություն ունենալ։ Եվ չգնացին ունիտարիզմի, չգնացին վտանգավոր հիերարխիաներ ստեղծելու ճանապարհով։ Չնայած նորից եմ կրկնում, այստեղ լուրջ խնդիր կար, որտեղ Հնդկաստանի հիմնադիր հայրերը իրենք էլ ըստ էության եւ հաջորդող կառավարությունները հատկապես բախվեցին էթնոլեզվական սկզբունքով վարչատարածքային բաժանում իրականացնելու խնդրին, որտեղ առնվազն 15 նահանգը Հնդկաստանի ըստ էության էթնոլեզվական սկզբունքի հիման վրա ձևավորված նահանգներ են՝ Գուջարատ, Ռաջասթան, Ասամ եւ այլն, ել չեմ խոսում հարավի դրավիդալեզու էթնիկ հանրություններով բնակեցված նահանգների մասին, որ ըստ էության կաստայական ընկալմամբ նաեւ անձեռմխելիներ են։ 40
7 թվականին ստեղծված եւ 50 թվականի սահմանադրությամբ ամրագրված այս մոդելը, այս Վեստմինստերյան մոդելը, որը մի քանի կարևոր խնդիր էր լուծում, ուրեմն պետության գլխի առկայություն սահմանափակ գործառույթներով, գործադիր իշխանության ղեկավար, որը բավականին ուժեղ է, բայց որպես կանոն նշանակում է երկրի նախագահի կողմից եւ որպես կանոն պիտի լինի ընտրություններում հաղթած կուսակցության ղեկավարությունը, ամենակարևոր խնդիրներից մեկը, որը միշտ Հնդկաստանը կարողացավ պահպանել, դա բազմակուսակցական համակարգի առկայությունն է եւ ընդդիմության առկայությունը երկրի խորհրդարանում, նաեւ ամենավերջին ընտրությունների արդյունքում ճիշտ է Մոդին հաղթեց, բայց այնուամենայնիվ բավականին լուրջ ընդդիմություն երկրի խորհրդարանում գոյություն ունի։ Հաջորդ խնդիրը, որը ելի շատ կարևոր է հնդկական քաղաքական համակարգը հասկանալու եւ այդ հնդկական ժողովրդավարությունը հասկանալու համար, դա երկպալանտ խորհրդարանն է, ըստ էության ընտրովի падգամավորների եւ նահանգների ներկայացուցիչների ֆորմատով, ելի չափազանց կարևոր մի հանգամանք, դա խորհրդարանի կառավարությանը անվստահություն հայտնելու իրավունքն է եւ նաեւ արտահերթ խորհրդարանական ընտրություններ նշանակելու եւ պարլամենտը ցրելու որոշակի իրավասություններն է։ Այսինքն սա այն մոդելն է, որը բազմեթնիկության պայմաններում երկրի տարածքի տարբեր հատվածներում բնակվող մեծ կամ փոքր էթնիկ հանրությունների ներկայացուցիչներին տալիս է ընտրելու իրավունքը պատվիրակելու հնարավորություն։ Սա շատ կարևոր մեխանիզմ է, որովհետև եթե նայում ենք 47 մինչև 2020 թվականը ընկած ժամանակահատվածները, ըստ էության չդիտարկելով հնդկաստանա-պակիստանյան լարվածությունը, պատերազմները եւ այլն, չենք տեսնում խորհրդարանական կամ կառավարման համակարգի անհաղթահարելի ճգնաժամեր, որտեղ այս մոդելը ինքը բավականին ճկուն է, բավականին մոբիլ է եւ բավականին էֆեկտիվ է։ Ընդ որում չենք տեսնում նույնիսկ այն դեպքում, երբ բավականին երկար ժամանակահատված Հնդկաստանը ըստ էության, եթե հնդիկ հետազոտողների տերմինաբանությամբ էլ նայենք, կլանների կառավարման ներքո էր, քաղաքական դինաստիաների կառավարման ներքո էր, որտեղ էլի եթե նայում եք Նեհրու, Ինդիրա Գանդի, Ռաջիվ Գանդի, այսինքն այդ ազգային կոնգրեսը ըստ էության հետո Ռաջիվի սպանությունից հետո ամենամեծ հավակնությունները եւ հնարավորությունները վարչապետ դառնալու ուներ նաեւ Սոնիա Գանդին, Ռաջիվ Գանդիի կինը, բայց խելամիտ եղավ, հրաժարվեց, չնայած դրանով կլանայնությունը ըստ էության չընդհատվեց։ Ընտանեկան կլանը այս դեպքում տրանսֆորմացվեց պայմանական կլան վատ իմաստով չի, կուսակցական կլանի։ Ոչ այս դեպքում խնդիրներ կային եւ ոչ էլ լուրջ խնդիրներ հնդկական հասարակությունը ունեցավ վերջին մի քանի ընտրություններում, հատկապես Մոդիի հաղթանակով պայմանավորված եւ վարչապետ ընտրվելով պայմանավորված, երբ կլանները ըստ էության մատնվեցին անհաջողության, որտեղ այսօր ազգային կոնգրեսը համենայն դեպս Ռախուլ Գանդիի, Ռաջիվ Գանդիի որդու շուրջ համախմբվելու իր փորձերով հանդերձ փոքրամասնություն է խորհրդարանում։ Ճիշտ է, վերջին ընտրություններում մի քիչ ավելացվեց падգամավորների թիվը, 60-ի մոտեցավ, եթե չեմ սխալվում, բայց ինքը Ռախուլը պարտվեց սովորական, ուրեմն այդ Միլնի օպերաների, այդ հնդկական սերիալներից հայտնի մի դերասանու մաժորիտարում։ Այսինքն նույնիսկ այս դեպքում, երբ թվում է, թե հռչակավոր կլանի հեռանալը պիտի երկիրը բերի ցնցումների առաջ, ինքը չունեցավ։ Այսինքն այս մոդելը բոլոր խնդիրներով հանդերձ, բայց որպես քաղաքական համակարգ կայացնելու մոդել իդեալական է, որտեղ ինքը հաշվի է առնում քաղաքակրթական ավանդույթը, հիմքում բազմեթնիկությունը, բազմակրոնությունը եւ այլն հաշվի առնելով,
ինքը ապահովում է այդ պայմաններում մասնակցային կառավարման հնարավորություն, բայց այս մոդելը ունի մեկ ուրիշ կարևորագույն առավելություն, դա այն է, որ ինքը որոշակի փոփոխություններով ներդրված է նաև նահանգներում, այսինքն նահանգներում ընտրովի մաժորիտար ժողովրդավարության այս մոդելը գործում է իդեմս նահանգային խորհրդարանների դարձյալ ներկայացուցչականություն ապահովող, գործում է իդեմս նահանգային կառավարությունների գլխավոր նախարարով, որը ունի իր տարածքի ներսում իրավասություններ եւ լիազորություններ, հիմա կասեմ ինչու, եւ ելի ամենակարևորը, որ վերլուծաբանները համարում են համակարգի կայունության կարևորագույն երաշխիքներից մեկը դա այն է, որ տեղական ինքնակառավարման մակարդակում առանձին համայնքի, համայնքների խմբերի եւ ավելի մեծ միավորների մակարդակում դարձյալ ընտրովիությունը եւ ընտրելու հնարավորությունը լավ կամ վատ, նորից եմ կրկնում, բայց այնուամենայնիվ եղել է կայուն եւ ըստ էության 47 թվականից մինչ օրս գրեթե երբեք առանձին բացառություններով, երբ Ինդիրա Գանդին կարող էր որոշ նահանգներում արտակարգ կառավարում մտցնել եւ այլն, բայց գրեթե երբեք չի ենթարկվել այնպիսի սահմանափակումների, որ կազդեին համակարգի բովանդակության վրա։ 40-ական թվականներից կենտրոնական իշխանությունը եւ նահանգային իշխանությունները պայմանավորվել են, թե ինչ իրավունքներ, ինչ լիազորություններ են գնում երկրի կենտրոնական իշխանություններին եւ ինչ լիազորություններ են մնում տեղում։ Եվ հստակ պատասխանատվության շրջանակներում այդ ամենը։ Այսինքն, այստեղ էլ սրանք ոչ թե ջենտլմենական պայմանավորվածություններ են, այլ պայմանագրային հիմքով երաշխավորված պայմանավորվածություններ եւ պարտավորություններ են, ընդ որում խոսքը ոչ թե մեկ կամ երկու, այլ մի քանի տասնյակ, որոշ դեպքերում 100-ի մոտեցող լիազորությունների մասին է, այ եթե ես զիջում եմ արտաքին քաղաքականություն, ֆինանսներ, բանակ եւ այլն, իմ տարածքի սահմաններում ես պատասխանատու եմ կրթության, առողջապահության եւ այլ ոլորտների համար։ Եվ այդ ամենը իրականացում է ամենամեծ ծավալով։ Նորից եմ կրկնում բոլոր խնդիրներով հանդերձ։ Եվ ամփոփիչ երևի նաեւ մոտավոր ասեմ, ի վերջո նաեւ բոլոր խնդիրներով հանդերձ, նորից եմ կրկնում, որոշակի հանդուրժողականությունն է ազգային փոքրամասնությունների, կարիքների եւ նաեւ քաղաքական պահանջների նկատմամբ, որտեղ թվում է, թե պիտի որ բոլոր խնդիրները լուծված լինեն, բայց ես երբ նայում եի վիճակագրությունը, հատկապես հյուսիս-արևելյան հատվածում, Ասամի հատվածում, որտեղ անընդհատ փոքրամասնությունները ցանկանում էին դուրս գալ եւ ընդհանրապես Հնդկաստանի տարածքում երկրի իշխանությունները դեմ չգնացին եւ 2000-ական թվականներին երկրում 3 նոր նահանգ առաջացավ։ Ոչինչ, որ դա կարող էր լրացուցիչ բեռ դառնալ բյուջեի համար, ոչինչ, որ դա լրացուցիչ հաստիկներ էր, բայց դեմ չգնացին։ 3 նահանգ առաջացավ, որովհետեւ ցեղերը տարբեր ցեղեր ասում են, որ եղբայր, մենք չենք ուզում լինել հինդիալեզու մեծամասնության տնօրինության ներքո, մենք ուզում ենք լինել անկախ։ Եվ հինդիները, որ ըստ էության 400-500 միլիոն են, դեմ չգնացին դրան։ Այսինքն, եթե ամփոփենք, ըստ էության Հնդկաստանի քաղաքական համակարգի կամ Հնդկաստանի քաղաքական մոդելի կայունության երևի թե ազգաբանական կամ մարդաբանական համատեքստում ամենամեծ երաշխիքներից մեկը այն է, որ ինքը ուղղակի անայլընտրանք է։ Ժողովրդավարական համակարգի փլուզումը ոչ թե կնշանակի երկրի համար լուրջ հետընթաց, ոչ թե կնշանակի տնտեսական, սոցիալական, քաղաքական զարգացումների արգելակում, այլ կնշանակի ըստ էության Հնդկաստանի որպես դաշնային պետության վերացում, որովհետև առանձին վերցրածել շատ հզոր նահանգներ
կարող են հավակնել, այսինքն ժողովրդավարությունը Հնդկաստանի համար դարձել է ըստ էության այն գիտակցված կոմպրոմիսը, որին գնացել են եւ շարունակաբար գնում են երկրի քաղաքական էլիտաները եւ նաեւ երկրի էթնոլեզվական էլիտաները, բայց այդ կոմպրոմիսն էլ գոյություն ունի եւ պահպանվում է նաեւ այն պատճառով, որ այս դեպքում նախընթաց պատմությունը, քաղաքակրթական այդ հզոր ժառանգությունը, քաղաքակրթական ժառանգությունից բխող եւ քաղաքակրթական ժառանգության պայմանավորված ինչու՞ չէ նաեւ քաղաքական մշակույթը արդեն իսկ ձևավորել է համակեցության, բանակցությունների միջոցով խնդիրներ լուծելու, կոմպրոմիսների միջոցով խնդիրներ լուծելու մշակույթը եւ նույն վառնայական բաժանումը, նույն կաստայական բաժանումը լիքը նեգատիվ ունենալով հանդերձ, այնուամենայնիվ հնդկական ժողովրդավարության մետամակարդակում, փիլիսոփայական մակարդակում այդ ամենի կայուն ավանդույթները դրել է, որտեղ ի սկզբանե էլ, երբ որ խնդրին մենք նայում ենք, շարժումը, Գանդիի շարժումը, ինքը ավելին էր, քան շարժում, ինքը փիլիսոփայություն էր, բայց պրակտիկ կիրառական փիլիսոփայություն էր, որ հետո եկավ եւ դարձավ, նորից եմ կրկնում, բոլոր խնդիրներով հանդերձ, բայց այնուամենայնիվ քաղաքական կառավարման այնպիսի մի մոդել, որը ըստ էության քաղաքական էլիտայի նաև գիտակցությունում է 50-ական թվականներին, երբ որ ստեղծվում էր, հետազոտողների մոտ տպավորություն էր, որ դա չի աշխատելու, որովհետև եթե ռուսերեն տերմինով ասենք, նրանք մտածում էին, որ դա մոտավորապես забегание вперед, այսինքն ավելին են փորձում անել, քան կարող են, բայց ժամանակը ցույց տվեց, որ այո, այդ առաջի ժամանակահատվածը կրճատվեց, բայց ի տարբերություն ասիական տարածաշրջանի բազմաթիվ այլ պետությունների այդ забегание կոչվածը որպես մեկնակետ այնուամենայնիվ ճիշտ էր, որտեղ հիմքում այդ մետա փիլիսոփայական, քաղաքակրթական եւ մշակութային շատ կարեւոր բովանդակություն ունի։